տեսնելով այս ասենք դե ցախողումները լիազեկ արդեն կարող եմ ասել ոչ թե 97 100%-ը պետք է փոխվի որտե բոլոր իրաց աշխատանքով արդյունքով բոլոր Այնուհետև նա հարավիրվեց ԱԱԾ հարցաքննության։ Այսօրվա այս սարկացը այո քաղաքական է։ Օգում է ճնշում գործադրեն, շամտաշ, վախացնեմ, բայց ես այսօր تنس ասում եմ որբես ծառուկյան Գագիկ։ Ամ բալարականի տղա լինեմ, թե հետ կանեմ։ Այսօր ոչ իքավարնի պետք է ճանի։ Այս իրադարձություններին զուգահեռ ԱԱԾ-ը հարուցվեց 3 քրիական գործ ծառուկյանի բիզնեսներին ու գործունեության վերաբերյալ։ Առաջինը քաղաքական բնույթի է ըստ մեгаդրանքի ինտերակաշարքե բաժանվել։ Մասնավորապես ասվում է, որ Բարգավաչայաստան կուսակցության մի խումբ անդամներ Նախնական համաձայնությամբ 2017 թվականի ապրիլի 2-ին Ազգային ժողովի ընտրությունների ընթացքում անձամբ կամ միջնորդի միջոցով ընտրողներին կաշառք են բաժանել կուսակցության օկտին կողմ քབྱարկելու համար։ Սրանում ներգրավված են եղել ինչպես կուսակցության ղեկավար կազմը, այնպես էլ կուսակցության անդամները։ Պարզվել է, որ նախնական փ <li> <li>կուսակցության ղեկավար անդամների կազմակերպում, կուսակցության անդամների ակտիվ ներգրավում և հստակ մշակված դերերի բաշխումը կուսակցության տեխնատոմների ինչպես նաև կուսակցության օկտին քվյարկելու համար ընտրողներին տրվել են 100ավոր միլիոն դրամների հասնող ընդրակաշարք նախաքննության ընթացքում կատարվել են շուրջ 4 տասնյակի հասնող խզարկություններ որոնց ընթացքում արգրավել են համակարգչի միջոցով կամ ձեռագիր եղանակով կատարվող մանրակրկիտ գրառումներ ապառնակող փաստաթղթեր Շատ ճանցած տարածվեց նաև հաջորդ հաղորդագրությունը։ Պետությանը հասցվել է խոշոր չափերի վնաս։ ԱԱԾ-ն པར་զել է, որ Օնիրա Club ընկերությունը պատկան մարմիններին մոլորության մեջ գցելով ստացել է կառավարության հավանությունը եւ 2013 թվականի դեկտեմբերի 26-ին թույլատվություն է ստացել 13 հեկտարից ավելի մակերես զբաղեցնող ժամանցի վայրերում։ Եվ արդեն իսկ Գորцоխ Շանգրիլա խաղատանը շարունակել գործունեությունը, որի հետևանքով պետությունը զրկվել է հաստացի առանձնապես խոշոր չափերի 40 միլիարդ դրամի չափով ներդրում ստանալու հնարավորությունից։ Հետո էլ պետությանը պատճառվել է ևս 29 միլիարդ 750 միլիոն դրամի վնաս առանց հատուկ թույլտվության 2014-ից 20 թվականներին իրականացնելով խաղատան և Շահումով խաղերի գազագերման լիցենզավորման ենթակա գործունեություն։ Ծառուկյանն արդեն հartsak'n nvel er, yerp Haydni dartsav 3-rd khriakan gortsa. Առինջ համայքի պաշտոնատարանzinc նյու ս համանախագհ պատասխանատվությամբ ընկերության համահիմնադիրների մասնակիցների ու տնորենների կողմից օրենքով սահմանված կարգի խախտմամբ բարձակալությամ տրամադրել են 7.5 հեկտար գյուղատնտեսական նշանակության տարածք, որտեղ համայնքի ռեկավարի որոշումներով ապօրինի գործներ նորինականացնելուց հետո եւ առանց հողի նպատակային նշանակությունը փոխելու որպես արտադրական շինություններ օգտագործել են վերենշված ընկերությունը որտեղ համանքի ղեկավարի որոշումներով ապօրինի կառույցներ նոթարելուց հետո և առանց հողի նպատակային նշանակությունը փոխելու որպես արտադրական շինություններ օտարել են վերը նշված ընկերությունը դրանից հետո վարցակալության տրամադրված 7.5 հեկտար հողատարածքը որպես արտունաբերության ընդերք օկտագորձման եւ այլ արտադրական նշանակության ճանաչվել է ընկերության սեփականություն դրա մասին անհրաժեշտ տեղեկություններ չտրամադրելով անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեին հետոyl այդ հողատարածքինից մոտ 1 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողամաս են օտարել ընկերությունը այնուհետև համայնքի կայվարի որոշումը նշված հողի նպատակային նշանակությունը գյուղատնտեսական հողատեսքից փոխվել է արտունաբերականի Այս գործողությունների արդյունքում համայնքային բյուջեջի մուտքագրվել 339 միլիոն 300 հազար դրամ։ Ուշագրավ է, որ 3 Ծառուկյանը չի հartsakhnvel նշված քրյական գործերից եւ ոչ մեկով։ Տեղեկացնում է նրա փաստաբանը՝ Միքայել Խաչատրյանը հայտնում է, որ ԲՀԿ նախագահը հartsakhnvel է Պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի, մուլտիգրուպ կոնցերնի ղեկավար Սեթրակ Արուստամյանի եւ մյուսների նկատմամբ հարուցված քրյական գործերի շրջանակում։ ԲՀԿ-յական աջակմամուր Նարա Դգամ այսօր հայտարարել է, որ քաղաքական որոշում կա Ծառուկյանին անձեռնմխելիությունից զրկելու։ Քաղաքական որոշում է կայացվել, որ 3 շաբթի գլխավոր դատախազը մտնի ազգային ժողով, Գագիկ Ծառուկյանին падգամավորական անձեռնմխելիությունից զրկելու եւ որպես մեղադրյալ ներգրավելու միջնորդությամբ։ ՀՀ գլխավոր դատախազ Արտուր Դավթյանը դեռ շանս ունի չկատարելու քաղաքական Ազգային ժողովի խորհրդի նիստի այսօրվա օրա ակարգում Ծառոկյանին աջակցողավորական անձեռնմխելիությունից զրկելու հարցը չի եղել